Հորդանանի մայրը քաղաք Ամանի մեջ գումարվող միջին արևելքի եկեղեցիներու խորհրդի համաժողովի ընթացքին նորին Սրբոծություն դեռ առամ առաջին Մեծիդան ընգիլի գյուղատողիկոս, նորին Սրբություն Թավադրոս երկրորդ ղբդի ուղափար եկեղեցու Բադրիարքը եւ նորին Սրբություն Աֆրամ երկրորդ ասորի ուղափար եկեղեցու Բադրիարքը հանդիպում ունեցան։ Դեսակցության ընթացքին քույր եկեղեցիներու հոգևոր բեդերը քննարկեցին միջին արևելքի ներգաղացությունը, միջ եկեղեցական եւ միջին արևելքի եկեղեցիներու խորհրդի հետ առնչություն ունեցող հարցեր, Քրիստոնյաներու արդակախտը եւ շրջանեն ներս եկեղեցներու թիմակրված դժվարությունները։ Հոգևոր բեդերու առանցնագի հանդիպում են ետ կանոնց միացան խորհրդի համաժողովին մասնակցող երեք եկեղեցներու պատվիրակությունները։ Վեհապար հայրաբետնու պատրիարքները մանրամասնորեն դեղյակ բահվեցան ուղափար ոչ քաղաքետոնական եկեղեցներու ընտանիքին եւ արևելյան ուղափար կաթոլիկ ու անգլիկան եկեղեցներու ընտանիքներու միջև դեղ ունեցող պաշտոնական աստվածաբանական երկխոսություններու ընթացքին մասին։ Հոգևոր բեդերը շեշտեցին աստվածաբանական երկխոսությունները զարգացնելու կարևորությունը եւ միջեկեղեցական ժողովներու ընթացքին աստվածաբանական հարցերու շուրջ մեր ընտանիքի միագամ գեցվածքը արդահայտելու անհրաժեշտությունը։ Արամ առաջին կաթողիկոս եւ Աֆրամ երկրորդ պատրիարք մանրամասնորեն խոսեցան Սուրյո հայ եւ ասորի համայնքներուն թիմակալած նեղություններու մասին։ Անոնք շեշտեցին, որ մեր համայնքները, ինչպես նաեւ քրիստոնյա մյուս համայնքները, կփորձեն հաղթահարել ստեղծված ամեն տեսակի դնդեսական ու ապահովական դժվարությունները եւ հաստատեցին, որ այս պայմաններուն տակ մեր եկեղեցիները առավելագույն չափով մեր զավակներու գողքին են։ Երեք եկեղեցներու ներկայացուցիչներուն գոմե գազմված հոգևոր բեդերու հանդիպումներուն կորզաթիր հանցնախումբը ժողովը պիտի գումարե, որպեսի պատրաստե հոգևոր բեդերու հարաճիգա հանդիպումին օրագարկը, որուն կարևոր վերնակիրները ճշտվեցան հոգևոր բեդերուն գոմե։ Շուրջ 20 տարիներ առաջ Արամ առաջին վեհապար հայրաբեդին նախաձեռնությամբ սկսած միջին արևելքի ուղափար ոչ քաղաքետոնական եկեղեցներու հոգևոր բեդերու ժողովը գաննավոր գերբով գումարվի։ Սույն հանդիպումին նպատակն է շրջանեն ներս գաննավորել ու ամուր մերու վրա բահել հայ, ղբդի եւ ասորի եկեղեցներու հարաբերությունները։